Բարիերեք Օշանթի ուղի եթերում դուք դիտում եք Հորիզոնի հերթական թողարկումը։ Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ այսօր ժամը 14:25-ի սահմաններում Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները հրաձգային զենքերից կրակ են բացել 8-ի հատվածում տեղակայված հայկական դիրքերի անձնակազմի համար սնուն տեղափոխող մեքենայի ուղությամբ։ Կրակի հետևանքով հայկական կողմում կան տուժածներ։ Ժամը 16-ի դրությամբ իրադրությունն առաջնագծում հարաբերականորեն կայուն է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդունել է Հայաստանում Եվրոպական Միության պատվիրակության ղեկավար դեսպան Վասիլիս Մարագոսին։ Նիկոլ Փաշինյանը կարևորել է Հայաստան-Եվրոպական Միություն համագործակցությունը տարբեր ուղղություններով։ Վարչապետն ընդգծել է Եվրոպական Միության կողմից Հայաստանում նախատեսվող 2.6 միլիարդ դոլարի ներդրումային փաթեթով նախատեսվող ծրագրերին նորազդակ հաղորդելու անհրաժեշտությունը։ Փաշինյանը նշել է, որ Լեռնային Ղարաբաղից մեր հայրենակիցների բռնի տեղահանության հետևանքով Հայաստանում ստեղծված իրավիճակի հաղթահարման նպատակով ակնկալում է նաև միջազգային օժանդակություն։ Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցները ֆինանսական աջակցություն ստանալու համար պետք է բացեն քարտային հաշիվներ։ Վարչապետի գլխավորությամբ կառավարությունում քննարկվել են աջակցության ծրագրերն ու հետագա քայլերը։ Անդրադառնալով միջնաժամ կետանելիքներին, Նիկոլ Փաշինյանը նշել է, որ դրանցից ամենաառաջնային որոշումը վերաբերում է բռնի տեղահանված մեր քույրերին և եղբայրներին առաջին անհրաժեշտ կարիքների համար դրամական աջակցություն ցուցաբերելուն։ Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցներին ցուցաբերվող հումանիտար օգնության ծրագրերին ու հետագա գայլերին ուղված քննարկումներն ամփոփելով վարչապետը շնորհակալություն է հայտնել հումանիտար կենտրոնին, որը գործել է փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանի համակարգմամբ կառավարության բոլոր անդամներին, գերատեսչություններին, հասարակական կազմակերպություններին, տեղական ինքնակառավարման մարմիններին, մարզպետարաններին, կամավորներին, Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցների դիմավորումը և հրատապ տեղավորումը պատշաճ մակարդակով կազմակերպելու համար։ Իհարկե հասկանալի է, որ այդ ճգնաժամային պայմաններում ամեն ինչ չէ, որ եղել է անթերի, բնականաբար եղած կլինեն նաև որոշակի թերություններ, բայց ընդհանուր առմամբ կարծում եմ և հանրային արձագանքը, և մեր դիտարկումները, և այն փաստը, որ ըստ էության ծայրահեղ ճգնաժամային իրավիճակ մենք չունենք որևէ տեղ, դրա ամենակարևոր աջակցություններ ճգնաժամային վիճակ հումանիտար առումով, բացի են ինչ ինքնին արդեն ճգնաժամ է, դրանից դուրս ավելի սրված իրավիճակ չունենք։ Հիմա մենք պետք է խոսենք մեր միջնաժամկետ անելիքների մասին։ Անդրադառնալով միջնաժամկետ անելիքներին, վարչապետը նշել է, որ դրանցից ամենաառաջնային որոշումը վերաբերում է բռնի տեղահանված մեր քույրերին և եղբայրներին առաջին անհրաժեշտ կարիքների համար դրամական աջակցություն ցուցաբերելուն։ Հիշեցրել է, որ բռնի տեղահանված յուրաքանչյուր անձի հաշվով կտրվի 100,000 միանվագ դրամական աջակցություն, և իրենց խնդիրն է այդ աջակցությունը հնարավորինս արագ հասցնել բոլորին։ Այս հարցում նաև նրանց աջակցության կարիքը ունենք, այս պահից սկսած նրանք, ովքեր չունեն բանկային քարտային հաշիվներ, մոտենան իրենց ամենամոտ, ամենահարմար բանկ և այնտեղ բացեն քարտային հաշիվ, հետագայում նաև բանկային քարտ ստանալու համար։ Վարչապետը նշել է, որ իհարկե բանկային քարտ ստանալը կարող է որոշակի ժամանակ տևել, բայց հաշիվները կբացվեն արագ և կառավարությունը 100,000-ական դրամները միանվագ փոխանցի այդ հաշիվներին, և մարդիկ արդեն իրենց անձնագրերով հասանելիություն կունենան դրանց։ Իսկ նրանք, ովքեր բանկային քարտեր ունեն, կառավարությունը միանգամից առաջիկա շաբաթվա ընթացքում այդ գումարները կփոխանցի հաշիվներին և քարտերին։ Մեծ թիվ են կազմում փաստաթղթեր չունեցող մարդիկ, նման դեպքերում անհրաժեշտ է համապատասխան տեղեկանք վերցնել միասնական սոցիալական ծառայությունից, և այդ տեղեկանքի միջոցով արդեն հնարավոր կլինի բանկային քարտային հաշիվ ունենալ։ Վարչապետի խոսքով երեխաների պարագայում էլ նրանց տվյալները կամրակցվեն նրանց մայրիկների անուններին, և մայրիկները երեխաների գումարները իրենց հաշիվներին նույնպես կստանան։ Կառավարության հաջորդ որոշումը վերաբերում է կեցության բնակարանային ծախսերին աջակցելու։ Բռնի տեղահանված յուրաքանչյուր անձի կտրվի 40,000 դրամ որպես բնակության ծախսերի հատուցում, գումարված 10,000 դրամ կոմունալ ծախսերի գծով աջակցություն։ Օրինակ 5 հոգանոց ընտանիքի պարագայում հոկտեմբերին նրանք կունենան պետության կողմից, կառավարության կողմից 750,000 դրամ աջակցություն, և նաև կարծում եմ այս գումարի հաշվառումով, այս բյուջեի հաշվառումով նրանք կարող են նաև որոշակի գործողություններ ծավալել, և մասնավորապես նրանք, ովքեր գտնվում են ժամանակավոր կացարաններում, արդեն շատ լավ կլինի, որպեսզի նրանք սկսեն վարձով բնակարանների կամ բնակելի տարածքների վարձակալության փնտրտուքը։
Այս հարցում ևս ըստ վարչապետի հանձնարարված է, որ տեղական ինքնակառավարման մարմինները մարզպետարաններն աջակցեն նրանց։ Փաշինյանը շատ կարևոր է համարում, որ բազմաթիվ կամավորներ կարողանան այնպես անել, որպեսզի պոտենցիալ վարձակալները և վարձով բնակելի տարածքներ տրամադրողները իրար հանդիպեն և պայմանավորվածություններ ձեռք բերեն։ Հաջորդ հարցը, որը կարևորել է վարչապետը, Արցախից բռնի տեղանված մեր հայրենակիցների աշխատանքի ապահովման խնդրի լուծումն է։ Մենք նաև միջոցներ ենք ձեռնարկում, որ օրինակ հանրակրթության ոլորտի մասնագետները ներգրավեն, աշխատանքի ընդունվեն հանրակրթության ոլորտում, առողջապահության ոլորտի աշխատողները աշխատանքի ընդունվեն առողջապահության ոլորտում, նաև այլ ոլորտների նույնպես, և դրա հետ կապված տրված են համապատասխան հանձնարարականներ։ Վարչապետի անձնարարությամբ արցախցիների դեպքում աշխատանքի ընդունվելու ընթացակարգերը հնարավորինս կբարձրացվեն։ Խորհրդակցության նարադարձ է կատարվել նաև պետական կապիտալ ներդրումների իրականացմամբ զբաղվող կապալառու ընկերություններում առկա թափուր աշխատատեղերում Արցախից եկած մեր հայրենակիցներին ներգրավելու հարցը։ Կապալառու ընկերությունների հետ կապ կհաստատենք և կհավաքագրենք նրանց պահանջարկը աշխատողների, թափուր աշխատատեղերի վերաբերյալ, և նաև հումանիտար կենտրոնի եթերների ընթացքում հնարավորինս մատչելի այդ տեղեկատվությունը կտարածենք։ Հաջորդ կարևոր և սուր խնդիրը Արցախից բռնի տեղանված մեծ թվով թոշակառուների հարցն է։ Թոշակառուները մեծամասամբ ունեն բանկային քարտեր, աջակցություն ցուցաբերելիս հասանելիության հարցում մեծ դժվարություններ չեն լինի, արձանագրել է վարչապետը։ Մեր մոտեցումը ֆինանսական առումով այն է, որ նրանք իրենց կենսաթոշակները շարունակեն ստանալ Հայաստանի Հանրապետությունում, այստեղ սակայն մենք զուտ իրավական խնդիր ունենք կախված նրանց բռնի տեղահանվածի և փախստական լինելու կարգավիճակի հետ։ Մեր մոտեցումն այն է, որ մենք գումարները կփոխանցենք, այսինքն այդ գումարների հարցը հնարավորինս շուտ կլուծենք, եթե միջ այդ իրավական հարցերում արդեն վերջնական լուծումներ ունենանք, շատ լավ, եթե չենք ունենա վերջնական լուծումներ, մարդու սոցիալական նվազագույն կարիքները կապահովենք, իրավական խնդիրները կլուծենք ավելի ուշ հնդացս, առանց այդ ընթացքում մեր հայրենակիցներին զրկելու որևէ աջակցության հասանելիությունից։ Ամփոփելով քննարկման արդյունքները, Նիկոլ Փաշինյանը ամենակարևոր խնդիրը համարել է այն, որ տեղահանված մեր հայրենակիցներն իրենց համար մոտակա բանկերում պետք է բացեն հաշվեհամարներ։ Կենտրոնական բանկն արդեն քննարկել է բանկերի հետ, որ այդ հաշվեհամարները բացվեն անվճար և հնարավորինս արագ։ Արցախում որոնողապրկարական աշխատանքները շարունակվում են։ Տեղեկատվական շտաբից հայտնում են, որ Արցախի կառավարությունը ուշադրության կենտրոնում է պահելու տարբեր պատճառներով դեռ Արցախում գտնվող, բայց Հայաստանի Հանրապետություն տեղափոխվել ցանկացող քաղաքացիների հարցը։ Եթե Արցախում մնացած միայնակ ամանօգնական մարդկանց մասին դեռևս ունեք հստակ տեղեկություն, պետք է դիմել Կարմիր Խաչի միջազգային կոմիտե կամ էլ տրամադրել տեղեկությունները մեզ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեին փոխանցելու համար։ Արցախից վերջին ավտոբուսը հասավ Գորիս 15 ուղևորներով, Facebook-յան այս գրառումը երեք արեց Արցախի մարդու իրավունքների պաշտպան Ստեփանյանը, նշելով, որ այս ընթացքում նվիրյալ մարդկանց մի փոքրիկ թիմ հարյուրավոր ահազանգերի հետևից գնացել է հասցե առ հասցե, դուր առ դուր, անօգնական մարդկանց տարհանելու համար։ Եթե Արցախում մնացած միայնակ ամանօգնական մարդկանց մասին դեռևս ունեք հստակ տեղեկություն, պետք է դիմել Կարմիր Խաչի միջազգային կոմիտե կամ էլ տրամադրել տեղեկությունները մեզ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեին փոխանցելու համար։ Յուրաքանչյուր զանգի հետևից մենք գնալու ենք, և եթե մարդիկ ուզում են տեղափոխվել Հայաստան, տեղափոխումը կազմակերպվելու է։ Տիգրան Հովակիմյան, Հորիզոն։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը ընդունել է Կիպրոսի ներկայացուցիչների պալատի Կիպրոս-Հայաստան համագործակցության միջխորհրդարանական հանձնաժողովի նախագահ Հարիս Գյորգիադեսի գլխավորած պատվիրակությանը։ Հանդիպմանը քննարկվել են Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցներին վերաբերող հումանիտար խնդիրներ։ Կիպրոսի խորհրդարանականները նշել են, որ համերաշխության նշանաբանով են առաջնորդվում Հայաստանի հանդեպ և պատրաստ են հնարավորինս աջակցելու։ Հանձնաժողովի նախագահի խոսքով մեր երկրները միևնույն մարտահրավերներն ունեն և խաղաղասիրության ևս նման են, ուստի մեկը մյուսից հավի հանդեպ առավել զգայուն են։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը ևս հանդիպում է ունեցել Կիպրոսի ներկայացուցիչների պալատի պատվիրակության հետ։ Միրզոյանը շեշտել է, որ Ադրբեջանի ագրեսիվ գործողությունների հետևանքով Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը ստիպված էր լքել իր բնորանը, ենթարկվելով էթնիկ զտման։ Արտաքին գործերի նախարարը հիշեցրել է, որ հայկական կողմը բազմիցս ահազանգում էր Լեռնային Ղարաբաղում ահագնացող իրավիճակի վերաբերյալ, այդ թվում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի և գլխավոր ասամբլեայի շրջանակներում։ Այդուհանդերձ միջազգային հանդրությունը, մասնավորապես ՄԱԿ-ը և հիմնական
գործակատարները ճիշտ ժամանակին չձեռնարկեցին հասցեական թիրախային գործողություններ կանխելու այս արհավիրքը։ Երկուստեք ընդգծվել է ստեղծված իրավիճակը ցույց տվեց, որ քաղաքական հայտարարությունները բավարար չեն եւ անհրաժեշտ են հստակ քայլեր՝ ուժի կամ ուժի սպառնալիքի կիրառման Հայաստանի տարածքային ամբողջականության եւ ինքնիշխանության նկատմամբ նկարտումների բացառման նպատակով։ Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը երեկ Թեհրան կատարած այցի ընթացքում հանդիպել է Իրանի Իսլամական Հանրապետության ազգային անվտանգության Գերագույն խորհրդի քարտուղար Ալի Ակբար Ահմադյանի հետ։ Անվտանգության խորհրդի քարտուղարը հանգամանալիս ներկայացրել է վերջին շաբաթվա ընթացքում Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղում իրականացված հարձակման մանրամասները, որի հետևանքով տեղի է ունենում Լեռնային Ղարաբաղի բնակչության զանգվածային բռնի տեղահանում։ Կողմերը նաև քննարկել են տարածաշրջանային անվտանգությունը եւ ստեղծված իրավիճակի հետևանքները։ Զրուցակից կարևորել են Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, երկուստեք ընդգծվել է երկողմ տնտեսական հարաբերությունների զարգացումը։ Հուլիսի 29-ին Լաչինի Միջանցքի ապօրինի անցակետից առևանգված Վագիվ Խաչատրյանի շինց ու քրեական գործով նախաքննությունն ավարտվել եւ ուղարկվել է Բաքվի ռազմական դատարան։ Այս մասին հայտնել են Ադրբեջանի գլխավոր դատախազությունից։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի հովանու ներքո բուժման նպատակով Հայաստան տեղափոխվող Վագիվ Խաչատրյանին Բաքվում անհիմն մեղադրում են Լեռնային Ղարաբաղի առաջին պատերազմի ժամանակ ադրբեջանցիների նկատմամբ ցեղասպանական գործողությունների մասնակցելու համար։ Ֆրանսիայի արտաքին գործերի նախարար Կատրին Կոլոնան վաղը կայցելի Հայաստան։ Մինչ այդ Ֆրանսիայի պաշտպանության նախարարը հարցազրույց է տվել, որի ընթացքում նշել է, որ Ֆրանսիան ուսումնասիրում է Հայաստանի պաշտպանական կարիքները, ինչպիսի միջազգային արձագանքներ են հնչում Հայաստանում եւ Արցախում տեղի ունեցող իրադարձությունների շուրջ։ Մանրամասները ռեպորտաժում։ Արդյոք Ֆրանսիան ռազմական միջամտություն ցույց կտա Հայաստանի տարածքային ամբողջականությունը պաշտպանելու համար։ Ֆրանսինֆոյի լրագրողի կողմից հարցնուղվել է Ֆրանսիայի պաշտպանության նախարար Սեբաստիան Լեկորնյուին։ Ֆրանսիացի պաշտոնյան պատասխանելիս հիշեցրել է Ֆրանսիայի նախագահի այն խոսքերը, թե Հայաստանի տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը եւ հայ ժողովրդի պաշտպանությունը Ֆրանսիայի համար բացարձակ նպատակ են։ Մենք Հայաստանում բացել ենք պաշտոնական առաքելություն, որը մինչ օրս գոյություն չի ունեցել եւ որը թույլ է տալիս ամենօրյա երկխոսություն վարել հայկական բանակի, հայկական իշխանությունների հետ, մասնավորապես անհրաժեշտության դեպքում ուսումնասիրել նրանց կարիքները։ Ձեր հարցն էր, Ֆրանսիան կարող է ռազմական միջամտություն կատարել։ Ես չեմ կարծում։ Ակնհայտ է, որ այս հարցին պետք է պատասխանեն Հանրապետության նախագահն ու զինված ուժերի ղեկավարը։ Ամեն դեպքում ակնհայտ է, որ մենք դիտարկում ենք Հայաստանից եկող պահանջները, որպեսզի այդ երկիրը կարողանա պաշտպանել իրեն։ Ավելի ուշ Ֆրանսիայի արտգործնախարարությունը հայտարարություն տարածեց, որ Ֆրանսիայի արտգործնախարարը հոկտեմբերի 3-ին կայցելի Հայաստան։ Հաղորդագրության մեջ նշվում է, որ նախարարին կընդունի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Այնուհետև Կատրին Կոլոնան եւ Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը կհանդիպեն Արցախից բռնի տեղահանված անձած հետ։ Այս առիթով Կատրին Կոլոնան եւս մեկ անգամ կհաստատի Ֆրանսիայի հանձնարարությունը Հայաստանի հետ համագործակցությանը։ Նա կհաստատի Ֆրանսիայի աջակցությունը Հայաստանի ինքնիշխանությանն ու տարածքային ամբողջականությանը եւ այդ հարցում ծայրահեղ հետևողականությունը։ Կատրին Կոլոնան կուսումնասիրի Հայաստանի իշխանությունների հետ Ֆրանսիայի համագործակցության ամրապնդման կոնկրետ միջոցները բոլոր ոլորտներում։ Ամերիկացի սենատոր Գերի Փիթերսը ներկայացրել է երկուսակցական օրինագիծ, որն արգելում է Ամերիկայի Միացյալ Նահանգներին աջակցություն ցուցաբերել Ադրբեջանին անվտանգության ոլորտում, քանի դեռ չի ապացուցվել, որ այդ երկիրը հարձակողական գործողություններ չի ձեռնարկում հայերի դեմ։ Այս մասին հաղորդագրություն է տարածել սենատորի գրասենյակը։ Իր հերթին օրինագծի հեղինակ Գերի Փիթերսը հայտարարել է, որ Միացյալ Նահանգները չի կարող մեղսակից լինել հայ ժողովրդի նկատմամբ ադրբեջանական բռնություններին։ Ադրբեջանի կառավարությունը հստակ հասկացրել է, որ կարող է եւ կօգտագործի իր ռազմական ռեսուրսները Հայաստանի ու Լեռնային Ղարաբաղի ժողովրդի դեմ բռնի հարձակումներ իրականացնելու համար։ Միացյալ Նահանգները չի կարող մեղսակից լինել հայ ժողովրդի նկատմամբ ադրբեջանական բռնություններին։ Մենք պետք է ընդունենք այդ օրինագիծը, որպեսզի արգելափակենք ամերիկյան լրացուցիչ օգնությունն Ադրբեջանին, քանի դեռ նա չի դադարել իր ագրեսիան տարածաշրջանում։ Սենատորի հայերի պաշտպանության մասին օրենքը նախատեսում է դադարեցնել Ամերիկայի Միացյալ Նահանգների օգնությունն Ադրբեջանի կառավարությանը, որը ներկայումս թույլատրված է ազատության աջակցության ակտի 907-րդ հոդվածով։ Փիթերսը միացել է նաև օրենսդիրների երկուսակցական երկպալատ խմբին, որը կոչի անում Ամերիկայի Միացյալ Նահանգների ֆինանսների նախարարությանն ու Ամերիկայի Միացյալ Նահանգների պետդեպարտամենտին պատժամիջոցներ սահմանել Ադրբեջանի կառավարության որոշ պաշտոնյաների նկատմամբ կապված Լեռնային Ղարաբաղի դեմ ռազմական հարձակումների եւ դաժան շրջափակման հետ։ Ադրբեջանի ագրեսիան Արցախի դեմ դատապարտել է նաև ՄԱԿ-ի մարդու իրավունքների եւ ժողովրդավարական ու արդար միջազգային կարգի խթանման հարցերով խորհրդի նախկին փորձագետ Ալֆրեդ Դեզայասը։
2020 թվականին Ադրբեջանի անօրինական ագրեսիան, որն ուղեկցվում էր պատերազմական և մարդկության դեմ հանցագործություններով, հայերի դեմ Օսմանյան կայսրության ցեղասպանության շարունակությունն է։ Այս գործը պետք է պատշաճ կերպով հետաքննի Հաագայի միջազգային քրեական դատարանը, համաձայն Ռոմի ստատուտի 5-րդ, 6-րդ, 7-րդ և 8-րդ հոդվածների։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին պետք է մեղադրանք առաջադրել և պատասխանատվության ենթարկել։ Նման հանցագործությունները չեն կարող անպատիժ մնալ։ Ռոմի Ֆրանցիսկոս Պապն էլ հայտարարել է, որ հետևում է Արցախում տիրող ողբալի վիճակին և իր աղոթքն է բարձրացնում Ստեփանակերտի մոտակայքում վառելիքի պահեստարանի պայթյունի զոհերի համար։ Կրկնում եմ Ադրբեջանի և Հայաստանի միջև երկխոսության իմ հորդորը և կոչ ուղում միջազգային հանրության աջակցությամբ կողմերի երկխոսության համար, որը կանգեցնի երկարաժամկետ համաձայնության, վերջ դնելով հումանիտար ճգնաժամին։ Աշխարհն անտարբեր հետևում է, թե ինչպես է տեղի ունենում ևս մեկ հայոց ցեղասպանություն և հայերի բռնի տեղահանություն։ Նշված է Genocide Watch-ում հրապարակված հոդվածի մեջ։ Հոդվածի հեղինակներն արձանագրում են, որ Արցախում բռնի տեղահանությունը և ցեղասպանությունը տասնամյակներ շարունակվող հակամարտության կուլմինացիան է։ Հոդվածում նաև ներկայացվում է 2023 թվականի սեպտեմբերի 19-ին Ադրբեջանի կողմից Արցախի և տեղի բնակչության վրա լայնածավալ հարձակման հետևանքները։ Ադրբեջանը ջնջում է Հայաստանի հնագույն պատմությունը, համակարգված կերպով ոչնչացնում հայկական քրիստոնեական եկեղեցիները և սրբավայրերը։ Չնայած Ադրբեջանի նախագահը հայտարել է, թե իբր հայերի իրավունքներն Ադրբեջանում կպահպանվեն, սակայն իրականում ադրբեջանցի զինվորականները սոցցանցերում տարածում են իրենց կողմից հայերին սպանելու տեսանյութեր, հետևաբար հայերը չեն կարող ապահով լինել Ադրբեջանում։ Հոդվածագիրների խոսքով Եվրոպան, ինչպես և 1915 թվականի հայոց ցեղասպանության ժամանակ, չկարողացավ գործել, վերջ դնելու հայերի ցեղասպանությանը։ Սրան զուգահեռ ի աջակցություն Արցախի համաեվրոպական հանրահավաքներ են անցկացվել Բրյուսելում, Մարսելում և այլ քաղաքներում։ Բրյուսելի Ռոբերտ Շումանի անվան հրապարակում հանրահավաքը մեկնարկել է Հայաստանի և Արցախի օրներքներով։ Հանրահավաքի մասնակիցները մեղադրել են Եվրամիությանի և Եվրահանձնաժողովի ղեկավարին Ալիևի ռեժիմն անպատժելի թողնելու համար։ Ակցիայի մասնակիցներն իրենց ձեռքերում պահել են Ալիև մարդասպան, Եվրամիության անգործությունը հանգեցնում է ցեղասպանության և այլ գրություններով պաստառներ։ Բելգիայի Հայկոմիտեի վեհաժողովի նախագահ Կարեն Թադևոսյանը նշել է, որ հանրահավաքին մասնակցող յուրաքանչյուր անձ պատասխանատվություն է կրում, որ Արցախի 120 000 հայերի ճակատագիրը չմատնվի անտերության։ Միաժամանակ տարբեր երկրներ շարունակում են օգնություն տրամադրել բռնի տեղահանվածների համար։ Իրանական ԶԼՄ-ները հայտնում են, որ իրանական կարմիր մահիկը 50 տոննա օգնություն կուղարկի, հիմնականում հիգենայի պարագաներ, սնունդ, ծածկոցներ, հագուստ, տաքացնող սարքեր։ Անտիլիասի մայրավանքի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ մայր տաճարում էլ համազգային աղոթքի շրջանակում աղոթք է հնչեցվել ի զորակցություն Արցախի ժողովրդին։ Շանթ հեռուստաընկերություն Հորիզոն։ Գազպրոմ Արմենիա ընկերությունը հերթական հայտարարությունն է տարածել։ Գազպրոմ Արմենիա ընկերությունը տեղեկացնում է, որ պլանային աշխատանքներ իրականացնելու նպատակով օկտեմբերի 4-ին ժամը 9-ից մինչև օկտեմբերի 5-ը ժամը 19-ը կդադարեցվի Լոռու մարզի Աղթալա, Շամլուխ քաղաքների Մեծ Այրում, Փոքր Այրում, Ճոճկան, Նեղոց բնակավայրերի Խարկոպ թաղամասի գազասպառողների գազամատակարարումը։ Գազպրոմ Արմենիա ընկերությունը հայցում է գազասպառողների ներողամտությունը և խնդրում պահպանել անվտանգության պահանջները։ Գազամատակարարման պլանային և վթարային դադարեցումների մասին տեղեկատվություն ստանալու համար բաժանորդագրվեք Գազպրոմ Արմենիա ընկերության Telegram-ի ալիքին։ Այսքանը կհանդիպենք ժամը 20:00-ին առայժմ։